Եթե կինը չի կարողանում ձեզ հասցնել ինֆարկտին, ուրեմն դա ձեր կինը չի, այն կողմ մնացեք։ 3 ու 4 ու 5, վազեք։ Բարդ փորձություն է։ Փակեք։ Փակում եմ։ Բռնեք։ Ո՞նց եք բռնում։ Լավ, բռնում եմ։ Բռնեք։ Ահա։ Օ՜, բա պետք է փակսի մատի մեջ ձևին։ Մագա, ինձ լսի, մի ամանի մեջ եմ։ Մագան ուտեստը Էդվեն նրանց։ Մագան ուտեստը վերջից է գալի։ Պիտակ ի՞նչ է, գիտեք։ Այո։ Ի՞նչն է, ցույց տվեք։ Պիտակը վրայի կոնկրետ էստեղ։ Այո, այստեղի պիտակը։ Հենց ցուստակ աղը բերում եմ։ Պիտակ։ Պիտակ։ Բայց կոնկրետ էստեղ պիտակ չկա։ Չկա։ Չեմ բերում աղը։ Ռոբ, իսկ կարող է երկեք։ Իհարկե։ Դե երկեք։ Պարտեզում վարդեր բացվել, կսպասեմ սոխակի։ 4 3 2 1 Էսպես։ Իհարկե։ Խորովածը, որ տեսնում եք, անունը կարս է, բայց մեր այսօրվա ափսեյում կարծես թե ամեն ինչ թարս է։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։